աշխատանքի առողջապահության տեսչական մարմին, նաեւ ազգային ժողով, հանձնաժողով եւ ստացել եմ վերջապես երկար սպասված քրեական գործ։ Սակայն առ այսօր չկա պատասխանատուն, չկա մեղադրյալ եւ քրեական գործը ձգձգվում է։ Ինչ վերաբեր տուժողներ կա, կոնկրետ լիքը մարդիկ կան, որ դե ես չեմ վերցրել, ես պատվիրել եմ, որպես ստուգիչ գնում եմ կատարել եւ չեմ վերցրել պոչտայից այդ դեղամիջոցը, բայց լիքը տուժողներ կա։ Այս քրեական գործերը, որ պետք է հարուցվի, ըստ ինձ նույն ձևաչափով են, նույն նոր հանցակազմա, որը մեր տեխնիկական միջոցները կիբեր հանցագործությունների մասով դեռ ունակ չեն իրանք պարզեն, բայց ես ուշադրություն եմ հրավիրում, որ արդեն հարուցված քրեական գործով, որտեղ գործում է հեռախոսի համարը, Վիվասելի 2 տրամադրել եմ եւ առ այսօր չգիտեն այդ Վիվասելի համարը ում է պատկանում, ովքեր են զանգել, Ռուսաստանի քաղաքացիներ են, քանի որ քրեական գործը ձգձգվեց, այսօր նույն դեղերի ապօրինի շրջանառությամբ զբաղվում են Հայաստանի տարածքում արդեն իսկ հայտնի մարդիկ։ Նենց որ ես ուղղակի կարճ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։